Ir ko tam skaļi? Ir ar headache. Ajo. Ir ar headache? Ha. Varınız. Իրար հետ եք։ Այո։ Մենք սիրում ենք իրար հետ անցկացրած յուրաքանչյուր րոպեն։ Եկեք օրանջ իրար հետ։ Պարզապես ակտիվացրեք իրար հետ փաթեթը։ Վճարեք օրական ընդամենը 20 դրամ և ամբողջ օրը խոսեք իրար հետ, ինչքան ուզում եք։ Եկեք մի հատ եք հրապարակում։ Պրոբլեմ չկա։ Իրար հետ ինչքան ուզես։